Սա Ստամբուլի հայկական սյուտար թաղամասն է, որտեղ 1878 թվականի փետրվարի 4-ին ծնվել է մարդկության պատմության ամենախիզախ կանացից մեկը՝ գրող, հրապարակախոս, հասարակական գործիչ, թարգմանիչ Զաբել Եսայանը։ Անվախ լրագրող որնականատես է եղել հայերի զանգվածային կոտորածին, ազգային գործիչ Զաբել Եսայանին այսպես է բնորոշել ամերիկյան ռիֆայներ պարբերականը։ Եսայանը նախնական կրթությունը ստացել է Ստամբուլի Սուրբ Խաչ վարժարանում, 1894 թվականին Արշակ Չոպանյանի ծաղիկ թերթում հրապարակվում է նրա առաջին երկարգիշեր արձակ բանաստեղծությունը։ 16 տարեկանում Զաբելը Ստամբուլի հայերի շրջանում արդեն հայտնի էր իր ստեղծագործություններով։ Կրթությունը շարունակելու նպատակով 17 տարեկանում տեղափոխվում է Փարիզ, Սորբոնի համալսարանում ուսումնասիրելու գրականություն և փիլիսոփայություն։ Այդ ժամանակների համար սա բավականին համարձակ քայլ էր, հատկապես անընդունելի էր Պոլսահայ պահպանողական հասարակության համար։ Զաբելը համալսարանում սովորող առաջին հայ կանանցից էր։ Փարիզում սովորելու տարիներին Զաբելը հանդիպում է իր ապագա ամուսնուն, նկարիչ Տիգրան Եսայանին։ Նրանք երկու զավակ են ունենում։ 1902 թվականին վերադառնում են Պոլիս, որտեղ Զաբելը շարունակում է ստեղծագործական գրական հասարակական բեղնավոր գործունեությունը։ Սակայն ֆինանսական դժվարին պայմանները նրանց ստիպում են կրկին վերադառնալ Փարիզ, որտեղ ապրում են մինչև 1908 թվականը։ 1909 թվականին Եսայանը ընդգրկվում է հայ մտավորականների պատվիրակության կազմում և մեկնում Ադանա, որտեղ հայերի զանգվածային ջարդեր էին։ Զաբելը իր ստեղծագործությունների միջոցով էր փորձում այս ցավալի իրողությունը հասցնել առաջադեմ հասարակության ուշադրությանը։ 1915 թվականի ապրիլի 24-ին, որը հետագայում անվանելու են Կարմիր Կիրակի, ձերբակալվում են Գրիգոր Զորապը, Դանիել Վարուժանը, Ռոբեն Զարդարյանը, Սիամանթոն։ Պոլսի հայ մտավորականների տեղահանության ցուցակում կար նաև մեկ կնոջ անուն՝ Զաբել Եսայան։ Բարեբախտաբար նրան հաջողվում է փախչել։ Մոտ 3 ամիս փախստականի կյանք վարելով նա հասնում է Բուլղարիա, այնուհետև Ռումինիա, իսկ 1915 թվականի վերջին հասնում է Կովկաս, որտեղ է լծվում է հայրենանվեր գործին։ 1918 թվականին Եսայանը կազմակերպում է Մերձավոր Արևելքում հազարավոր հայ որբերի հավաքագրման, փրկության և որդեգրման գործը։ Հայոց ցեղասպանության ականատես Զաբել Եսայանը իր պատմությունների միջոցով դառնում է այդ օրերի վավերագրողը։ 1933 թվականին աշխատանքի առաջարկ կսանալով Երևանի պետական համալսարանից տեղափոխվում է Հայաստան, սակայն այդ տեղափոխությունը ճակատագրական է լինում։ 1936 թվականին գրողների միությունում ելույթին հաջորդում է անսպասելի դռանթակոց, ապա ձերբակալություն։ Թուրքական յաթաղանից փրկված Եսայանը դառնում է ստալինյան ռեպրեսիայի զոհ։ 1943 թվականին Զաբել Եսայանն իր վերջին նամակն է ուղարկում Բաքվի Բերդից, իսկ թե ինչ է տեղի ունենում դրանից հետո, ոչ մեկին հայտնի չէ։